Սոնուլիկ, Սոնա քուրիկ, Սոնա մորքուր, Սոնատիա։ Hyundai Sonata։ Ինքը շատ հզոր է, բայց ծախսը մեր պետբյուջեի նման է։ Շատ քիչ է։ Ինքը դեպուտատ չի, մտածում է քո մասին։ Անգամ ամենաբազային կոմպլեկտացիան ունի BSM համակարգ։ Արտադրվել է 2019 թվականին ու հենց նույն տարում ստացել ամենաբարձր գնահատականը ամերիկյան crash թեստում։ Ապահով է։ Այս բրենդը տալիս է ռեկորդային երաշխիք։ 10 տարի, երկու անգամ ավելի շատ, քան Toyota-ն։ Ապա դե չինականի հետ չհամեմատեմ, չէ՞։ 2.4 լիտր, 185 ձի, ծախսը 6 լիտր։ Էս մասն էլ հատուկ հայերի համար։ Դա հոլը միացա։ Չմ։ Գազ տեղադրել լինում է։ Cruise control, կլիմատ կոնտրոլ, մոնիտոր, սիկ։ Ապա սիկը ո՞րն է։ Սխում ես պասաժիրը դիմում ես CM Shipping-ին, պատվիրում նմանատիպ մեքենա մոտ 9500 դոլարով։ Դե իսկ էս մեքենան էստեղ է, սարքած վիճակում։ Ի դեպ վաճառվում է։ Արի CM Shipping։